Դուք միացել եք առաջինի լուրերին, ես Արտյոմ Կարապետյանն եմ, բարև ձեզ։ Գլխավոր դատախազ Արթուր Դավթյանը վճռաբեկ դատարան Բողոք է ներկայացրել, պահանջելով բեկանել 2010 թվականին Նիկոլ Փաշինյանի գործով մեղադրական դատավճիռը եւ արդարացնել նրան։ Բողոքը ներկայացնելիս հաշվի առնվել Նիկոլ Փաշինյանն ընդդեմ Հայաստանի գործով մի հետ վճիռը։ 2008-ի հարյունալի իրադարձություններից հետո Փաշինյանը 2010-ին դատապարտվել էր 7 տարվա ազատազրկման զանգվածային անկարգություններ կազմակերպելու համար, բանտում ավելի քան 1 տարի անցկացնելուց հետո նա համաներմամբ ազատ էր արձակվել։ Վերջերս Եվրոպական դատարանը որոշել էր, որ 2008 թվականի մարտի 1-ի եւ դրան հաջորդած իրադարձությունների համատեքստում խախտվել են Փաշինյանի ազատության եւ անձնական անձեռնմխելիության, նաեւ խաղաղ խավակներ անցկացնելու իրավունքները։ Ըստ վճռի Փաշինյանը ենթարկվել է հետապնդման նաև նրա համար, որ ակտիվորեն ներկայացրել է իր քաղաքական դիրքորոշումները։ Սահմանադրական բարեփոխումների մասնագիտական հանձնաժողովի ընտրության կարգն այսօր հաստատել է սահմանադրական բարեփոխումների խորհուրդը։ Որոշվել է նաև սահմանադրական բարեփոխումներին ուղղված աշխատանքների հաջորդականությունը, դրա վերաբերյալ հանրային քննարկումների ձևաչափը։ Արդարադատության նախարար Կարեն Անդրեասյանը նշել է, որ օրեր անց կհայտարարվի հանձնաժողովի անդամների մրցույթի մասին, տեկնացուները կընտրվեն գնահատման սկզբունքով առանց խորհրդի անդամների քննարկման։ Սահմանադրական բարեփոխումների մասնագիտական հանձնաժողովը կազմված կլինի 5 անդամից, 10 բալանոց գնահատման համակարգով նրանց կընտրի սահմանադրական բարեփոխումների 11 հոգանոց խորհուրդը։ Հերթական նիստի ընթացքում խորհրդի անդամները հաստատեցին տեխնացուների առաջադրման եւ ընտրության կարգը։ Բոլորը, ովքեր դիմում են, քարտուղարությունը ֆիլտրացիան անում է ըստ համապատասխանության փաստաթղթերի, հետո միանգամից գալիս է հարցազրույցների փուլը, այսինքն ոչ մեկին լրացուցիչ ֆիլտրացիայի չենք ենթարկում, բոլորը մասնակցում են հարցազրույցի փուլին, հարցազրույցը տեսաձայնագրվում է, բայց չի հեռարձակվում եւ կարող է հրապարակվել այդ տեսաձայնագրությունները միայն խորհրդի որոշմամբ, եթե առաջանա դրա անհրաժեշտությունը։ Հարցազրույցի ընթացքում կդիտարկվեն տեխնացուի մասնագիտական որակներն ու բարևարկությունը։ ՄԱԿ-ի զարգացման ծրագրի փորձագետների առաջարկով հանվել է տեխնացուի կողմից բարեփոխումների առնչությամբ տեսլական ներկայացնելու պահանջը։ Հայտերի ընդունման մասին կհայտարարվի օրեր անց։ Մինչև այդ արդարադատության նախարարն առաջարկեց հավաքել ապագա սահմանադրության կետերի վերաբերյալ Հայաստանում եւ արտերկրում ապրող հայրենակիցների կարծիքները։ Քաղաքասարակության ներկայացուցիչն առաջարկեց այդ հարցում որոշակի սկզբունքներ հստակեցնել։ Մեկը կարող է սահմանադրական միապետություն, մեկը չի դերեկան։ Այսինքն, բայց ես պետք է խնդրեմ այստեղ որպես գաղափարի հեղինակ, հենց դա էլ ուզում եմ։ Շատ կարևոր է տեսնել, նույնիսկ հարցազրույցներից մեկում հումորով, կարող եմ երեխա գրում այնպես արեք, որ ինձ ամեն օր հեծանիվ նվիրի պետությունը։ Եկեք մենք ամենաաբսուրդային առաջարկներից, մինչև ամենառացիոնալ առաջարկներ փորձենք ստանանք, իմիջիայլոց չուղորթելով։ Այ ոնց որ մեր կառավարությունը չի փորձել որևէ բովանդակային ուղղորդում անի այս խորհրդին, ես կարծում եմ խորհուրդն էլ մեր ժողովրդին պետք է գոնե մի պա թույլ տա ազատ երևակայել ու պատկերացնել։ Կարծիքների ընդունման համար վերջնաժամկետ սահմանվեց մարտի 31-ը։ Հաջորդ հարցով խորհուրդը հաստատեց աշխատանքների իրականացման հաջորդականությունը։ Արթուր Սաքունցի առաջարկով այն բաղկացած կլինի 6 փուլից։ Առաջին 5-ում կսահմանվեն բարեփոխումների սկզբունքները, դրանք կներկայացվեն կառավարությանը, ազգային ժողովում կլինեն հանրային լսումներ։ 5-րդ փուլում վերջնական տեսքի կբերվի բարեփոխումների նախագիծը։ 6-րդ փուլը սահմանադրական փոփոխությունների տեքստի ընդունման գործընթացի իրականացում արդեն ըստ հանրակրվեի մասին օրենքի համաձայն, թե երբ կավարտվի ամբողջ գործընթացը, արդարադատության նախարարը ժամկետ չնշեց, փոխարենն անդրադարձավ կառավարման մոդելի փոփոխության հարցին, ընդգծելով դրա մասին որոշումն առաջինը կայացվելու է հենց խորհրդի ձևաչափով։ Քննարկումներ եղել են բնականաբար կառավարության ծրագրի քննարկումների շրջանակներում ավելի լայն կազմով եղել են ազգային ժողովում, ինչպես դուք նշեցիք, վարչապետի հայտարարություններ, եւ այդ բոլոր հայտարարությունների իմաստը հետեւյալն է՝ գտնել ամենաօպտիմալ ճանապարհը բարը լուծելու կառավարման կարգը Հայաստանում եւ նաեւ բաշխել լիազորությունները բոլոր իշխանության թևերի մեջ այնպես, որ մարդկանց մոտ լինի եւ արդարության զգացում, բայց միևնույն ժամանակ կառավարման էֆեկտիվություն։ Նախարարը հերքեց նաեւ խորհրդարանական ընդդիմության պնդումը, թե սահմանադրական բարեփոխումները միտված են իշխող ուժի վերարտադրությանը։ Այս սահմանադրությունը թույլ է տալիս անվերջանալի վարչապետին երկարաձգել իր վարչապետությունը, այսինքն եթե պետք լինի, կարող է 5 անգամ էլ վարչապետ ընտրվել 10 անգամ էլ եւ որևէ սահմանափակում չկա։ Այնպես որ նախքին փորձից կամ սեփական արշինով չափել ամեն մի նախաձեռնություն ճիշտ չի լինի։
Սահմանադրական բարեփոխումների խորհրդի հաջորդ նիստն առաջարկվեց անցկացնել փետրվարի 25-ին։ Նորայդ Շողիկյան, Աշոտ Խաչատրյան, Լուրեր։ Կուսակցությունների տարեկան հաշվետվություններն այս տարվանից կներկայացվեն կոռուպցիայի կանխարգելման անձնաժողով, իսկ ահա նախընտրական կարողջության ֆինանսական վերահսկողությամբ կշարունակի զբաղվել կենտրոնական ընտրական անձնաժողովը։ Քաղաքական ուժերի տարեկան հաշվետվությունները նաև պարտադիր աուդիտի կենթարկվեն, եթե մուտքի ելքի գումարը գերազանցի սահմանված շեմը։ Կոռուպցիայի կանխարգելման անձնաժողովին ենք հանձնել կուսակցությունների տարեկան ֆինանսական հաշվետվությունները 3 տարվա կտրվածքով։ 2022-ից կուսակցությունների տարեկան հաշվետվությունները անհրաժեշտ է ներկայացնել կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով և ոչ թե կենտրոնական ընտրական հանձնաժողով։ ԿՀ վերահսկիչ վերստուգիչ ծառայության լիազորությունը այսուհետև կլինի միայն նախընտրական քարոշչության ֆինանսական վերահսկողությունը։ Հանձնաժողովի ակտն է եւ պատետն է, որը փոխանցվել է կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովին։ Կուսակցությունների հաշվետվությունների վերահսկողությունը 2011-ից իրականացնում էր ԿՀ-ն, դրանից առաջ արդարադատության նախարարությունը։ ԿՀ վերահսկողությունը փաստաթղթային էր, նոր գործիքակազմը ավելի մանրամասն ուսումնասիրության հնարավորություն կտա։ Ավելի շատ մանրամասներ կարող են ներառվել արդեն հաշվետվության մեջ, եւ ավելի մանրամասն կլինի իհարկե հաշվետվությունը, վերահսկողությունը, քանի որ եւ գործիքակազմն է կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի ուրիշ ավելի ընդլայնված եւ կուսակցությունների արչեվա ավելի շատ պարտականություն ներդրված։ Կուսակցության մշտապես գործող ղեկավար մարմնի անդամները այսուհետև հայտարարագիր կներկայացնեն։ Քաղաքական ուժերի տարեկան հաշվետվությունների պարտադիր աուդիտի համար մշակվել է անհրաժեշտ տեղեկությունների ձևանմուշի նախնական տարբերակ։ Դիտողությունների առաջարկների համար կտրամադրվի կուսակցություններին։ Նախկինում 10, հիմա կուսակցության մուտքի ելքի գումարը 25 միլիոն դրամը գերազանցելու դեպքում հաշվետվությունները կենթարկվեն պարտադիր աուդիտի։ Հանձնաժողովը ընտրելու է բաց մրցույթի արդյունքում ընտրելու է յուրաքանչյուր կուսակցության տարեկան ֆինանսական հաշվետվությունները աուդիտ իրականացնող ընկերությանը, եւ որի արդյունքում իրականացվելու է այդ հաշվետվությունների աուդիտը, որը նաեւ դրանից հետո ստուգման եւ լուծության գործառույթը այնուհետև իրականացվելու է կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի կողմից։ Աուդիտորական ծառայությունների գումարը տրամադրվելու է պետբյուջեից, որը հետագայում նվազեցվելու է տվյալ կուսակցությանը տրվող պետական ֆինանսավորման գումարից։ Գրանցված կուսակցությունների թիվը այս պահին 115 է։ Քաղաքացու որոշումը գործում է 2018-ից, 2 անգամ ներկայացրել են հաշվետվություն։ Մեծ հաշվով մեզ համար շատ բան չի փոխվել, որովհետև նույն ձևի հաշվետվություն ներկայացվում է պատկան մարմնին եւ դա հրապարակվում է։ Կարծում եմ, որ լավ կստացվի, բայց մենք ուզենայինք, որպեսզի կուսակցական համակարգի համար ավելի խորքային արմատական բարեփոխումներ արվեն։ Մեզ համար շատ կարեւոր էր հասկանալ, ինչպես կարող են կուսակցությունը ավելի մեկնարկային հավասար հնարավորություն ունենալ։ Մեծ մասի դեպքում արդեն ունենք այդ կոնտակտային տվյալները, մյուս կուսակցություններին առիթից օգտվելով առաջարկում եմ կոնտակտային տվյալները թողնել, որպեսզի առաջիկայում մենք ֆինանսական հաշվետվությունների համար առաջ նախնական տեղեկատվության հավաքագրման պրոցես ենք իրականացնելու, նաև ենթարկվող ակտերի մշակման նպատակով հանրային քննարկում ենք իրականացնելու շահագրգիռ կողմերի հետ։ Աուդիտի ընտրության եւ տարեկան հայտարարագրերի ներկայացման վերջնաժամկետը մարտի 31-ն է, նախատեսվում է այն երկարաձգել 3 ամսով։ Մայա Խաչատրյան, Հակոբ Թումանյան, Սեյրան Անտոնյան, Լուրեր։ Զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Արտակ Դավթյանն այցելել է հյուսիս-արևելյան ուղությամբ տեղակայված զորամասեր և մարտական հենակետեր։ Հրամանատարները զեկուցել են կատարված աշխատանքների անձնակազմի, ֆիզիկական, մարտական ու բարոյահոգեբանական պատրաստության մակարդակի և ստորաբաժանումներին առաջադրված խնդիրների վերաբերյալ։ Դավթյանը շրջել է զորամասերում հետևել միջոցառումների կատարման ընթացքին, սպառազինության և ռազմական տեխնիկայի պահպանման ու սպասարկման ամենօրյա աշխատանքներին, ապա այցելել մարտական հենակետեր, ծանոթացել սահմանագոտու օպերատիվ իրավիճակին, մարտական հերթապահության պայմաններին, առաջնագծում իրականացված ինժեներական և ամրաշինական աշխատանքներին։ Արցախի խորհրդարանն առաջին ընթերցմամբ ընդունել է Արցախի հանրապետության բռնազավթված տարածքների մասին քաղաքացիական օրենսգրքում լրացում կատարելու մասին օրենքների նախագծերի պատետը։ Այն հստակեցնում է 2020 թվականի ռազմական ագրեսիայի հետևանքով Ադրբեջանի վերահսկողությանն անցած տարածքների իրավական կարգավիճակը և դրանց վրա տարածվող իրավական հատուկ ռեժիմը։ 5 խմբակցությունների հեղինակած փաստաթուղթը սահմանում է, որ տարածքների բռնազավթումը որևէ ազդեցություն չի կարող ունենալ Արցախյան հակամարտության խաղաղ կարգավիճակը
ձևավորման ապագա բանակցությունների ընթացքում Արցախի վերջնական կարգավիճակի եւ սահմանների որոշման գործընթացի վրա։ Արցախի հանրապետությունը ըստ Արցախի հանրապետության սահմանադրության ինքնիշխան եւ անկախ պետություն է։ Արցախի հանրապետության ինքնիշխանությունը տարածվում է իր ամբողջ տարածքի վրա, որի շրջանակներում Արցախի ժողովուրդն իրացրել իր ինքնորոշման իրավունքը, ձևավորել եւ զարգացրել է պետականություն։ Այլ պետությունների զինված ուժերի ստորաբաժանումների Արցախի տարածքում մնալը առանց Արցախի կամավոր համաձայնության միջազգային իրավունքի հիմնարար փաստաթղթերի եւ միջազգային սովորույթային իրավունքի նորմերի խախտումով, ինչպես նաեւ հակառակ 1984 թվականի մայիսի 12-ի ամբողջական հրադադարի եւ ռազմական գործողությունների մասին համաձայնագրի եւ 1995 թվականի փետրվարի 6-ի հրադադարի ռեժիմի համարապատման մասին համաձայնագրի ինքնիշխան պետության տարածքի ապօրինի ռազմական բռնազավթում օկուպացիա է։ Արցախի նախագահի նկատմամբ քրեական հետապնդում իրականացնելու ադրբեջանի փորձերը անհիմն են, հայտարարել է արտարադատության նախարար Կարեն Անդրեասյանը։ Ադրբեջանի հարցերի փորձագետն էլ նկատում է, որ այս կերպ Բաքուն ագրեսորի համբավից ազատվելու անհաջող փորձեր է անում։ Ադրբեջանն ինքնապաշտպանությունը փորձում է ներկայացնել որպես հարցակում, իրականում Արցախի նախագահի տիրախավորումը Բաքվի համար ընդամենը պատրվակ է իր հերահար նպատակների համար։ Բաքուն խոստանում է սեղմ ժամկետներում ձերբակալել Արցախի հանրապետության նախագահին։ Ադրբեջանի գլխավոր դատախազության քնչական վարչության պետ Նեմատ Ավազովը հայտարարել է, թե Արայիկ Հարությունյանը կձերբակալվի հատուկ ծառայությունների եւ հետախուզական գործակալությունների կողմից եւ արագ պատասխանատվության կենթարկվի։ Ադրբեջանական աղբյուրների համաձայն Բաքուն Հարությունյանին մեղադրում է այսպես կոչված Գյանջայի վրա հրթիռային հարձակման գործով։ Ավելի վաղ ադրբեջանական լրատվամիջոցները հղում կատարելով ադրբեջանի պաշտոնական աղբյուրներին տեղեկություն էին հրապարակել Հարությունյանի նկատմամբ քրեական գործ հարուցելու եւ միջազգային հետախուզում հայտարարելու վերաբերյալ։ Անդրադառնալով այդ փաստին, Հայաստանի գլխավոր դատախազությունը հայտարարություններ տարածել, ընդգծելով միջոցներ են ձեռնարկվում միջազգային հետախուզման փորձերը կանխելու, հետախուզում հայտարարելու մասին հարցումներ ստանալու դեպքում Ինտերպոլի կողմից դրանց ընթացք չտալու ուղղությամբ։ Հարությունյանի նկատմամբ քրեական հետապնդում իրականացնելու ադրբեջանի փորձերը անհիմն են, հայտարարել է Հայաստանի արտհրադատության նախարար Կարեն Անդրեասյանը։ Ցանկացած ողջամիտ մարդ, ես նույնիսկ չեմ ասի ցանկացած հայաստանցի, հասկանում է, որ այդ քրեական գործը որևէ իսկական իրավական, միջազգային իրավական հիմքեր ունենալ չի կարող, եւ այն ինքնապաշտպանությունը, որը իրագործել է մեր ժողովուրդը, նաև Արցախի ժողովուրդը, սանձազերծված Ադրբեջանի կողմից սանձազերծված պատերազմի արդյունքում այստեղ իրավական հետապնդում անել ինքնապաշտպանության համար ինձ թվում է անտրամաբանական է։ Պատերազմից հետո, ինչպես հաղորդվել է, Արայիկ Հարությունյանը մի քանի անգամ մեկնել է արտերկիր, մասնավորապես Ռուսաստան։ Այս թեման կրկին հանրային դաշտ բերելով, Բաքվում փորձում են հերթական անգամ ճնշում գործադրել Արցախի իշխանության եւ ժողովրդի նկատմամբ, նշում է Ադրբեջանի հարցերի փորձագետ Տարոն Հովանիսյանը։ Իրենք անընդհատ փորձում են շղթել, որ կա առհասարակ Արցախի հայերի խնդիր, Արցախի խնդիր, նրանց իրավունքների խնդիր, ու փորձում են այնպես անել, որ Արցախի բնակչությունը արտագաղթի։ Հիմա այստեղ իրենց համար լավագույն թիրախը Արցախի նախագահն է, որովհետև իրենք շատ պարզ հասկանում են, որ այն հետ պատերազմյան պայմաններում շատ բարդ կլինի Արցախում նախագահի նոր ընտրություններ իրականացնելը։ Ադրբեջանում զուգահեռ ձգտում են ձերբազատվել ագրեսորի համբավից, ներկայացնելով, թե իբր Հայաստանն է թիրախավորել խաղաղ բնակչությանը, նշում է Հովանիսյանը։ Մինչդեռ պատերազմը փաստացի սկսվեց բնակավայրերին, այդ թվում նաև Ստեփանակերտին հասցրած հարվածներից։ Շատ պարզ է բոլորի համար, ովքեր որ ցանկանում են, որ իրենց համար պարզ լինի առնվազն, որովհետև փաստերը դրանք են ցույց տալիս, որ ամբողջ պատերազմի ընթացքում Ադրբեջանն է թիրախավորված, սա շատ կարևոր է, այս թիրախավորված, նպատակաուղված հարվածել Արցախի խաղաղ բնակավայրերին, այդ թվում այլ քաղաք Ստեփանակերտին եւ այլ բնակավայրերի, եւ բացի այդ նպատակաուղված հարվածներից նաև Ադրբեջանի զինված ուժերը այն բնակավայրերը, որտեղ գրավել են ու եղել են խաղաղ բնակիչներ, վերջիններից նկատմամբ պատերազմական հանցագործություններ են իրականացրել, փաստական ապացույցները կան։ Ըստ վերջին տվյալների 44 օրյա պատերազմի ժամանակ Ադրբեջանի զինված ուժերի գործողությունների հետևանքով զոհվել է 76 քաղաքացիական անձ, եւս 21 քաղաքացիական անձ անհետ կորած է համարվում։
Արթուր Խաչատրյան, Արթայ Գևորգյան, Լուրեր։ Չինաստանի նախագահ Սի Ցինպին Ուկրաինայի շուրջ լարվածությունը երկխոսության ճանապարհով հաղթահարելու կոչ է արել Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի հետ հեռախոսազրույցում նա նշել է, որ շահագրգիռ կողմերը պետք է հավատարիմ մնան ուկրաինական հարցի քաղաքական կարգավորման ընդհանուր ուղղությանը։ Ռուս-ուկրաինական ճգնաժամի շուրջ զարգացումներն ու միջազգային այլ նորություններ տեսաշարում։ ՆԱՏՕ-ն սպասում է անվտանգության երաշխիքների վերաբերյալ դաշինքի առաջարկներին Ռուսաստանի պատասխանին և հայտնում է իր պատրաստակամությունը շարունակելու Մոսկվայի հետ երկխոսությունը, հայտարարել է ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը։ Մենք տեսնում ենք Ռուսաստանի ներկայությունը Ուկրաինայի հետ սահմանին, սակայն տեսնում ենք նաև լավատեսություններ շնչող ազդակներ, որ Մոսկվան պատրաստ է շարունակել դիվանագիտական ջանքերը, նշել է նա։ Եվրոպայում անվտանգության հարցի հետ կապված հուսադրող ազդանշաններ է նկատում նաև Եվրամիությունը։ Մենք դեռ չգիտենք ինչպիսին կլինեն հետագա զարգացումները։ Դրական տեղաշարժերին զուգահեռ առկա են նաև անհանգստացնող զարգացումներ։ Օրինակ, Պետդումայի որոշումը դիմել Ռուսաստանի նախագահին Դոնեցկի և Լուգանսկի ժողովրդական հանրապետությունների ճանաչման հարցով, ընդգծել է Եվրամիության արտաքին գործերի և անվտանգության քաղաքականության հարցերով բարձր ներկայացուցիչ Ժոզեփ Բորելը։ Եվրոպական դիվանագիտության ղեկավարը նշել է նաև, որ հարկավոր է հաշվի առնել անվտանգության հետ կապված Ռուսաստանի մտահոգությունները։ Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկին շնորհավորել է ուկրաինացիներին միասնության օրվա արթիվ։ Այսօր կարևոր օր է, մենք մեր տանն ենք Ուկրաինայում և միայն համախմբվելով կարող ենք այն պաշտպանել, հայտարարել է երկրի ղեկավարը։ Ուկրաինայում շենքերը և փողոցները զարդարվել են դրոշներով, նախատեսված են թեմատիկ միջոցառումներ։ Ուկրաինական բոլոր հեռուստաալիքները արշավ են սկսել, որի շրջանակում փորձագետները և քաղաքական գործիչները ներկայացնում են ստեղծված իրավիճակը հաղթահարելու համար ժողովրդի համախմբման կարևորությունը։ Ավելի վաղ պոլիտիկո պարբերականը և մի շարք այլ արևմտյան աղբյուրներ, վկայակոչելով իրենց պաշտոնական աղբյուրները, հրապարակումներ էին կատարել, նշելով, թե իբր Ուկրաինայի նկատմամբ ռուսական հնարավոր հարձակումը ծրագրված է փետրվարի 16-ին։ Կրեմլի խոսնակ Դմիտրի Պեսկովը նման հրապարակումները Եվրոպայում լարվածության սրման աննախադեպ արշավ էր որակել։ Վլադիմիր Պուտինը երբեմն նույնիսկ կատակում է, խնդրում է ճշտել, հրապարակված չէ արդյոք պատերազմի հստակ ժամը, նշել է պաշտոնյան։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Էրդողանը ցանկություն է հայտնել հեռախոսային բանակցություններ անցկացնել Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ, հասկանալու ինչպես է վերջինս վերաբերվում Ռուսաստանի, Ուկրաինայի և Թուրքիայի նախագահների երկկողմ հանդիպում անցկացնելու գաղափարին։ Վոլոդիմիր Զելենսկին դրական է արձագանքել երկկողմ հանդիպում կազմակերպելու նախաձեռնությունը, եթե նման պատասխան ստանանք նաև պարոն Պուտինից, կկարողանանք անցկացնել այդ հանդիպումը, նշել է Էրդողանը։ Ավելի վաղ Ռուսաստանի նախագահի խոսնակ Դմիտրի Պեսկովը հայտարարել էր, որ Վլադիմիր Պուտինը պատրաստ է հանդիպել Զելենսկու հետ, եթե դա կօգնի կարգավորել Ուկրաինայի շուրջ ստեղծված իրավիճակը։ Համավարակը դեռ չի ավարտվել, սակայն պատվաստումների բարձր մակարդակ ունեցող երկրները շատ ավելի հեշտ են հաղթահարում Օմիկրոն շտամի ալիքը։ Այդ մասին հայտարարել է Առողջապահության համաշխարհային կազմակերպության Եվրոպական տարածաշրջանային գրասենյակի տնօրեն Հանս Կլյուգեն։ Նա ընդգծել է, որ հիվանդությունը ծանր են տանում հիմնականում կորոնավիրուսի դեմ չպատվաստված մարդիկ։ Կլյուգեի խոսքով անհրաժեշտ է հասնել պատվաստումների բարձր մակարդակի ամբողջ աշխարհում, ինչպես նաև խթանել բուստերային պատվաստումները։ Կազմակերպության Եվրոպական գրասենյակի տնօրենը նախազգուշացրել է, մինչև 2022 թվականի վերջ կարող են հայտնվել վիրուսի նոր մուտացիաներ։ Դիանա Գասպարյան, Լուրեր։ Այժմ օրվա COVID պատկերը հաստատվել է վարակի 1774 նոր դեպք 6630 տեստից։ Վարակվածների ընդհանուր թիվը հասել է 410155-ի, առ այսօր արվել է 2,840,443 տեստավորում, կորոնավիրուսի հետևանքով մահացել է 28 քաղաքացի, մահացածների թիվը 8229-ն է։ Կորոնավիրուսով վարակվածների այլ հիվանդությունից մահվան 6 դեպք է գրանցվել, նման դեպքերի թիվը 1581 է։ Մեկ օրում առողջացածների թիվը 2574 է, ընդհանուր առողջացածներինը 381,700, փաստացի բուժվողներինը 18,625։ Հայաստանում կստեղծվի ներքին գործերի նախարարություն, որը կզբաղվի միգրացիայի կառավարման և ապաստանի հարցերով։ Նախագծին ֆինանսապես և խորհրդատվությամբ աջակցում է Եվրամիությունը, որն այս ոլորտում արդեն բավականին մեծ փորձ ունի և կարող է նպաստել բարեփոխումների լավագույն արդյունքին։ Միգրացիոն ծառայության և ոստիկանության անձնագրերի ու վիզաների վարչության հենքի վրա կստեղծվի ներքին գործերի նախարարություն։ Այսօր պաշտոնապես մեկնարկել է միգրացիայի կառավարման կարողությունների հզորացում ի աջակցություն կառավարության ՍԵՊԱ-ին համահունչ բարեփոխումների օրակարգի ծրագիրը։ Նպատակը Հայաստանում միգրացիայի և ապաստանի համակարգերը զարգացնելն է։ Միգրացիոն ծառայության պետ Արմեն Ղազարյանը երեք կարևոր բաղադրիչ առանձնացրեց։ Առաջինը ապակենտրոնացված միգրացիոն համակարգի վերացումն է։ Խնդիրներ առաջանում են, երբ որ դատաբազաները, տվյալների շտեմարանները իրարից անջատ են
եւ անձը շատ հաճախ ստիպված է լինում միևնույն ուրեմն ծառայությունը ստանալու կամ միևնույն տվյալը հաստատելու համար մի քանի գերատեսչության հետ առնչվել։ Այդ դա բացառվելու է։ Երկրորդ խնդիրը, որ առանձնացնում է Ղազարյանը, աշխատակիցների մասնագիտական վերապատրաստումներն են, որին հաջորդում է թվայնացման հարցը։ Հիմնական մեխը ծրագրի դա թվայնացմանը աջակցությունն է, որովհետև ներկայումս միգրացիայի ոլորտում արդյունավետ կառավարումը առանց թվայնացման գործիքների պատկերացնելը պրակտիկորեն անհնարին է, իսկ մենք հաշվի առնելով այդ ապակենտրոնացվածությունը ինստիտուցիոնալ առումով ունենք բազմաթիվ տարբեր իրարից անջատ ուրեմն տվյալների շտեմարաններ, որոնց փոխգործելիությունը, համադրումը շատ կարևոր նշանակություն ունի։ Ոստիկանության պետի տեղակալը ծրագիրը միգրացիոն ոլորտի բարելավման ուղված քայլ որակելով անդրադառնում է նաև դրա բաղադրիչ կազմող կենսաչապական համակարգի ներդրման գործընթացին։ Նախատեսում ենք ունենալ ոչ թե մի այնպիսի փաստաթուղթ, որը կհանդիսանա զուտ ճամփորդության համար նախատեսված մի անձը հաստատող փաստաթուղթ, այլ բավականին լուրջ անձի նույնականացման համակարգ, որը պիտանի կլինի, օգտագործելի կլինի նաև տնտեսության և բանկային ֆինանսական համակարգում։ Ծրագրին աջակցում են միգրացիայի միջազգային կազմակերպությունը, միավորված ազգերի կազմակերպության փախստականների հարցերով գերագույն հանձնակատարի գրասենյակը։ Այս նախագծին աջակցելու է Եվրամիությունը իր փորձով, որ նույն սխալները այստեղ չկրկնվեն։ Մեր նպատակը բարեփոխումների լավագույն արդյունք ունենալն է։ Մեր երկրում միգրացիայի կառավարումն ընկալվել է միայն արտագաղթի, աշխատանքային միգրացիայի կամ այլ երկրներից հայերի վերադարձի ու վերաինտեգրման համատեքստում։ Հիմա Հայաստանը գրավիչ երկիր է, ու մենք կարևորում ենք նաև ներգաղթի կառավարումը։ Միգրացիայի կառավարման կարողությունների հզորացում ծրագիրը ֆինանսավորվում է Եվրամիության կողմից, արժեքը 1 միլիոն եվրո է։ Ներքին գործերի նախարարություն ստեղծելու նախագիծը դեռևս քննարկվում է կառավարությունում, վերջնական շտկումներից հետո կուղարկեն խորհրդարան։ Անի Օհանյան, Հովանես Քյուրքչյան, Լուրեր։ Ապօրինի գույքի բռնագանձման գործերով դատարանը կալանք է դրել Սյունիքի նախկին մարզպետ Սուրիկ Խաչատրյանի նրա կնոջ և որդիների գույքի վրա, բավարարելով դատախազության միջնորդությունը։ Դատախազությունն ուսումնասիրել է Սուրիկ Խաչատրյանի նրա կնոջ Լորետա Բարսեղյանի, որդիների Տիգրան և Տրդատ Խաչատրյանների, նաև նրանց հետ փոխկապակցված անձանց գույքի օրինականությունը։ Նրանք հրավիրվել են դատախազություն ծանոթանալու ուսումնասիրության արդյունքներին ու ներկայացնելու իրենց դիրքորոշումը, թե խոսքը մասնավորապես որ գույքի մասին է, դատախազությունը չի մանրամասնում։ Սուրիկ Խաչատրյանը մոտ 2 տարի է հետախուզվում է ըստ մեղադրանքի, նախկին մարզպետը դուրս է եկել լիազորությունների շրջանակից, նաև դրդել է կատարել առանձնապես խոշոր չափի վատնում ու պաշտոնեական կեղծիք։ Քաղաքաշինության, տեխնիկական և հրդեհային ամտանգության տեսչական մարմինը տվյալներ է հրապարակել Բերդում հողօգտագործման պահանջների խախտումների վերաբերյալ։ 7 դեպքով տեսչական մարմինը հաղորդում է ներկայացրել գլխավոր դատախազություն։ Մանրամասները մեր հաջորդ ռեպորտաժում։ Բերդ համայնքում քաղաքաշինության, տեխնիկական և հրդեհային անվտանգության տեսչական մարմինը հողօգտագործման պահանջների մոտ 20 խախտում է հայտնաբերել։ 2020-ից այս կողմ հայտարարված աճուրդների փաթեթում համայնքապետարանը չի ներառել ճարտարապետահատակագծային առաջադրանք, ինչը հողային օրենսգրքի և կառավարության որոշման մի քանի կետերի խախտում է։ Տեսչականի աշխատակիցներն ուսումնասիրել և պարզել են, որ համայնքի ղեկավարը որոշ դեպքերում անգործություն է դրսևորել։ Մասնավորապես մի քանի դրվագներով համայնքի քաղաքացիներին սեփականության իրավունքով պատկանող արոտ գործառնական նշանակության կամ բնակելի գործառնական նշանակության հողամասերի վրա կառուցվել են հասարակական նշանակության շինություններ կամ տվյալ շինությունները վարձակալության կամ ենթավարձակալության են հանձնվել Օրանժ Արմենիա Փակ Բաժնի Տիրական Ընկերությանը, Ղարաբաղ Տելեկոմ Ընկերությանը, որոնք էլ արոտ գործառնական նշանակության հողի վրա կառուցել են բջջային կապի աշտարակներ։ Այս դեպքում համայնքի ղեկավարը պետք է վերահսկեր, որ հողերը նպատակային օգտագործվեին, հայտնաբերելու դեպքում էլ կասեցներ։ Ըստ տեսչական մարմնի չի կանխվել նաև, երբ քաղաքացին իրեն պատկանող սեփական հողը, որի մի հատվածը սակայն ընդհանուր օգտագործման ճանապարհ էր, ըստ այդ մոտարման ենթակա չէր, անհատույց տրամադրել է մի ընկերության, որն էլ ինքնակամ գազալցակայան է կառուցել այդ հատվածում առանց որևէ թույլտվության։ Մեկ այլ դեպքում համայնքի ղեկավարը նորից Բերդ համայնքի, Տավուշի մարզի Բերդ համայնքի ընդհանուր գլխավոր հատակագծով սահմանված կանաչապատ գոտին տրամադրել է, օտարել է քաղաքացուն, և կրկին այդ հողամասի վրա կառուցվել է
ավտոտեղ սպասարկման կետ, կառուցվել է հասարակական նշանակության այլ օբյեկտ, խանութ, նորից համայնքի ղեկավարի կողմից ցուցաբերվել է անգործություն, ավելին ասեմ, համայնքի ղեկավարը տվել է տեղեկանք առայն, որ տվյալ հողամասը, երկու դեպքով, որ տվյալ հողամասերը չեն հանդիսանում հողային օրենսգրքի 60-րդ հոդվածով սահմանված սահմանափակումներ ունեցող հողամասերի ցանկին, իսկ 60-րդ հոդվածով տվյալ հողամասերը պետական եւ համայնքային նշանակության հողամասեր են, որոնք որևէ պարագայում ոչ ֆիզիկական, ոչ իրավաբանական անձանց օտարման ենթակա չեն։ Այս ամենից հետո էլ ինքնակամ կառուցված շինությունն օրինականացվել է, հասց է ստացել։ Մյուս դեպքն էլ Մովսես գյուղում է տեղի ունեցել։ Մովսես համայնքի նախկին ղեկավարը գյուղնշանակության հողամասը օտարել է քաղաքացուն ամսական 20,000 դրամով։ Քաղաքացին էլ իր հերթին ենթավարձակալության է հանձնել հողամասը Օրանժ Արմենիա ընկերությանը ամսական 40,000 դրամով։ Գյուղատնտեսական նպատակային նշանակության հողամաս է իրենից ենթադրում և գյուղատնտեսական նպատակային նշանակության վարձավճարը այլ գումարի սահման է, իսկ բջային կապի օպերատորը արդեն իրենից ենթադրում է հասարակական նշանակության շինություն, կապի աշտարակը և վարձավճարը գրեթե 20 անգամ ավելի է։ Եվ քանի որ խոշորացումից հետո Բերդի համայնքապետը չի կանխել այս խախտումը, սա եւս վերագրվում է իրեն։ Մի քանի դեպքով էլ պարզվել է, որ համայնքի ղեկավարը ոչ թե աճուրդով, այլ ուղիղ վաճառք է իրականացրել, կնքված պայմանագրերը չի վավերացրել նոտարական կնիքով։ Հայտնաբերված մոտ 20 խախտումների մի մասի դեպքում կիրառվել է 100-ից 400,000 դրամ տուգանք։ 7 դեպքով տեսչական մարմինը հաղորդում է ներկայացրել գլխավոր դատախազություն, որտեղից էլ գործն ուղարկվել է հակակոռուպցիոն կոմիտե։ Բերդ համայնքի ղեկավար Հարություն Մանուչարյանը կանխել նավորվել է 2021-ի դեկտեմբերի 10-ին, մեղադրվում է պաշտոնեական լիազորությունները չարաշահելու և պաշտոնեական կեղծիքի համար։ Մուշեղի Սախանյան, Ժիրայր Հաբեթյան, Լուրեր։ Հավքի արտադրող մի քանի ընկերություն դիմել են մրցակցության պաշտպանության հանձնաժողով, պնդելով, թե շուկայում նոր հայտնված ընկերությունը դեմփինգ է իրականացնում։ Իսկ վերջինիս ներկայացուցիչներն ընդգծում են, որ գինը սահմանել են օբյեկտիվորեն, առաջարկ պահանջարկ հարաբերակցությամբ։ Վերջին օրերին Հավկիթի շուկայում տեղի ունեցող գնանկման ահազանգով մրցակցության պաշտպանության հանձնաժողովին արդեն դիմել են աշտարակ ձու և արամուս ընկերությունների ներկայացուցիչները։ Մեր հարցմանը ևս մրցակցության պաշտպանության հանձնաժողովից տեղեկացրին։ Այս պահին կարող ենք հայտնել, որ եթե խնդիրը լինի հանձնաժողովի տիրույթում, մենք կտեղեկացնենք։ Իդեպ աշտարակ ձու, արաքս և արզնի թռչնաֆաբրիկաներին մրցակցության հանձնաժողովը դեռ 2021 թվականի մարտին Հավկիթի գնի չհիմնավորված բարձրացման համար տուգանել էր։ Աշտարակ ձու ընկերությունը վարչական դատարանում վիճարկել էր հանձնաժողովի սահմանած ավելի քան 15 միլիոն դրամ տուգանքը։ Արաքս թռչնաֆաբրիկա ընկերությունը հանձնաժողովի որոշումը չէր բողոքարկել, սակայն երկու տնտեսավարող սուբյեկտներ բողոքարկել էին, և վերջերս վարչական դատարանը որոշում կայացրեց աշտարակ ձու ընկերության բողոք հայցի վերաբերյալ, և այդ վճռով հայցը մերժել էր համաձայնելով հանձնաժողովի որոշման հետ։ Հիմա շուկայում հակառակ պատկերն է, գնանկում է, և աշտարակ ձու ընկերությունն այս անգամ ինքն է դիմել հանձնաժողովին։ Հավկիթի էժանացումը արհեստականորեն ստեղծված ինքնարժեքից ցածր վաճառք է, դեմպինգ, համոզված է արամուս թռչնաֆաբրիկայի տնօրենը։ Ըստ Հրայր Ասլանյանի, շուկայում հայտնվել է նոր ընկերություն, որն էլ էժան ձու է վաճառում։ Շիրակ ձուն շուկայ է անել 25 դրամով ձու, 25 դրամով տալիս է իր առաքիչին, առաքիչը վերում է 30 դրամով տալիս է խանութին, 34 դրամով վաճառում է խանութը, որը խոշնդոտ է համարվում մյուս փոքր և միջին արտադրողների համար։ Թռչնաֆաբրիկաներում նաև Հավկիթի գերարտադրություն է սկսվել, շատ տնտեսվարողներ հարկադրված էժանացման ակցիաներ են անում, ասում է Հրայր Ասլանյանը, շեշտում, եթե այսպես շարունակվի, փոքր և միջին ընկերությունները փակման վտանգի առաջ կհայտնվեն։ Գների նվազումից տուժում են ոչ միայն մանր և միջին արտադրողները, այլև խոշորները, նշված է պրոյեկտի Ինտերինվեստ ընկերության տարածած հաղորդագրությունում։ Իդեպ Շիրակ թռչնաֆաբրիկան ներառված է հենց այս ընկերությունում, սակայն ընկերությունն ունի գների հետ կապված իր պարզաբանումը։ Գինը որոշում է շուկան, առաջարկի և պահանջարկի կանոնով, այն արտահայտվում է հիպերբոլիկ հատույթի տեսքով, որը հենց շուկայում ստեղծված գինն է։ Արդյունքում Շիրակ թռչնաֆաբրիկայի Հավկիթի գները որոշվել են հենց այս ակնհայտ կանոնով։
Ընկերությունում վստահ են սպառողներին առաջարկվել է ողջամիտ եւ ձեռնտու գին, որն առաջին հերթին վերաբերում է տարեց մարդկանց եւ թոշակառուներին։ Վահե Կոստանդյան, Վաչագան Պետրոսյան, Լուրեր։ Այսքանը սպասեք նաեւ մեր հաջորդ թողարկմանը առայժմ։